Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի գլխավորած պատվիրակությունը, որն այսօր առավոտյան ժամանել էր Հայաստան, հայկական կողմի հետ հանդիպում էր անցկացնում Աղվերանի Էփրիկոտ հյուրանոցում։ Հանդիպումը փակ ֆորմատով էր ընթանում, ՊՊՑ-ն էլ փակ էր պահում դեպի հյուրանոց տանող ճանապարհը։ Հանդիպումն ավարտվեց ժամը 16:30-ի սահմանում եւ պատվիրակությունը հեռացավ Աղվերանից։ Առայժմ պաշտոնական հաղորդագրություն չի տարածվել հանդիպման արդյունքների մասին, բայց ըստ ամենայնի քննարկվել են նաեւ երկկողմ առևտրին առնչվող հարցեր։ Ֆակտոր TV տեսախցիկն արձանագրել է, որ հանդիպումից հեռացող մեքենաների շարքում է խոշոր գործարար Սամվել Ալեքսանյանին սպասարկող մեքենան։ Բեռնատարների հայ վարորդների Ռուսաստանի Դաշնությունում գտնվելու ժամկետները երկարաձգվել են։ Ռուսաստանի կառավարությունը որոշում է ընդունել փոփոխել Ռուսաստանի Դաշնությունում օտարերկրյա քաղաքացիների որոշակի կատեգորիայի ժամանակավոր գտնվելու ժամկետը եւ սահմանել մինչեւ 180 օր 1 օրացույցային տարվա ընթացքում։ Որոշումն ուժի մեջ է մտնում 2026 թվականի հունիսի 30-ից։ 3 ամսով կալանավորված ուժեղ Հայաստան կուսակցության անդամ հետախույզ Արթուր Ավանեսյանը Կանդազը հացադուլ է հայտարարել։ Այս մասին հայտնում է նրա կուսակից Արեգա Հովսեփյանը։ Հիշեցնենք, ապրիլի 27-ին նա սկզբում բերման էր ենթարկվել, ապա ձերբակալվել։ Ավելի ուշ պաշտոնական հաղորդագրություն տարածվեց, ըստ որից զինվորականը ձերբակալվել է ազգային ժողովի ընտրություններին իրենց օգտին քվեարկելու դիմաց մի շարք ընտրողների աշխատանքի ընդունելու եւ այլ եղանակով կաշառք խոստանալու կասկածանքով։ Հաջորդ օրը Ավանեսյանը կալանավորվեց։ Բաքուն կարող է պաշտոնական որոշում ընդունել դադարեցնել հարաբերությունները Եվրախորհրդարանի հետ՝ ի պատասխան Ադրբեջանի նկատմամբ իր կողմնակալ դիրքորոշման։ Այս մասին իշխանամերձ ադրբեջանական Թրենդին հայտնել է իրազեկ աղբյուրը։ Հաղորդվում է, որ Եվրախորհրդարան ներկայացված աջակցություն Հայաստանում ժողովրդավարական կայունությանը Վանաձևի նախագիծը, չնայած հայտարարված աջակցության բնույթին իբրև թե պարունակում է մի քանի դրույթներ, որոնք անհիմն մեղադրանքներ եւ պահանջներ են առաջադրում Ադրբեջանին։ Նիդերլանդների խորհրդարանի կողմից ընդունված փաստաթուղթը չի ազդում մեր հարաբերությունների վրա։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ այս մասին մամուլի ասուլիսում հայտարարել է Ադրբեջանում Նիդերլանդների դեսպան Մարիան դե Յոնգը։ Հիշեցնենք, ապրիլի 16-ին բանաձև է ընդունվել, որով աջակցում է Արցախի ժողովրդի անվտանգ վերադարձի իրավունքին միջազգային երաշխիքների ներքո։ Փաստաթուղթը նաև կոչ է անում ստեղծել միջազգային մեխանիզմ ադրբեջանական ուժերը դուրս բերել Հայաստանի տարածքից մինչև 2021 թվականի մայիսի 12-ին զբաղեցրած դիրքեր, ինչպես նաև լուծում տալ Բաքվում պահվող հայ գերիների եւ քաղաքացիական անձանց հարցին։ Թուրինի Յուվենտուսի հայաստանյան ակադեմիան հայտարարել է նախագրանցման մեկնարկը։ Իտալական աշխարհահռչակ ակումբի հայաստանյան ակադեմիայի ղեկավարները մանրամասներ են ներկայացրել ծրագրի վերաբերյալ։ Ակադեմիան բացվելու է այս տարվա օգոստոսին, Երևանում ունենալու է 2 մարզաբազա։ Մեկնարկային տարում ընդունելությունը նախատեսված է լինելու 5-ից 12 տարեկան երեխաների համար։ Ամսական ուսման վարձը կազմելու է 164 000 դրամ։